Այսօրվա նիստում մենք քննարկեցինք եւ ընդունեցինք հակաճգնաժամային 5 միջոցառումների մասին որոշումներ։ Պարոն Գրիգորյան, հիմա մենք նույն ինտենսիվությամբ աշխատանքը շարունակում ենք երկու ուղղությամբ։ Առաջինը, այս որոշումների իմպլեմենտացիայի համար անհրաժեշտ աշխատանքը եւ որոշումները նախապատրաստելը, եւ այս ընթացքում հնչած բոլոր մտահոգությունների եւ մեր օրակարգով աշխատում ենք եւ շարունակում ենք աշխատել ամենօրյա ռեժիմով, այդ թվում շաբաթ եւ կիրակի, եւ հավաքագրում ենք բոլոր մեր եղած առաջարկները, որովհետև տարբեր կողմերից հնչում են առաջարկներ։ Ես ուզում եմ տեղակ պահել, որ եղած առաջարկները պետք է կենտրոնացնել փոխվարչապետ մեր Գրիգորյանի աշխատակազմում, այնտեղ մշակվում է եւ մշակումից հետո արդեն անցնում է աշխատանքային նիստի ֆորմատ եւ քննարկվում է, որոնք անցնում են արդեն իսկ տեղափոխվում է կառավարության նիստի ֆորմատ։ Ես հետեւյալ եկեք պայմանավորվենք, իհարկե չգիտեմ, եթե կլինեն այնպիսի փաթեթներ, որ մենք ունենանք պատրաստի մինչեւ կառավարության հաջորդ նիստը, մենք կարող ենք նաև դա հերակա նիստով ընդունել, որպեսզի այս մեր աջակցությունները հնարավորինս արագ տեղացնեն։ Սա մեր պայմանավորվածությունը, խնդրեմ պարոն Թաթուլյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, քանի որ սա իրականում շատ լավ հանրային իրազեկման հարթակ է նաև դարձել, այդ գործառույթն էլ ունի։ Ես ուզում եի ասել, պարոն վարչապետ, նախ մեր երկու խոսք արտակարգ դրության հետ կապված հանրային իրազեկման մասով, բայց մինչ այդ ասեմ, որ մեր աշխատակազմն էլ աշխատում է բառի իսկական իմաստով 24 ժամ եւ բողոքները զգալիորեն ու զգերազանցում են նամակները, սովորական պայմաններում ստացվող նամակները, եւ արագ արձագանքելիության տեսանկյունից էլ շատ ավելի ջանք են պահանջում, որը իհարկե մենք պատրաստ ենք անելու, եւ պետք է դրական շատ գնահատեմ պարետի ու պարետի աշխատակազմի արձագանքելիությունը մեր նամակներին, դա նույնպես շատ կարեւոր է։ Բայց դրանից բացի, պարոն վարչապետ, ուրեմն, քանի որ այս ողջ տեղեկատվական շատ մեծ հոսք է գնում եւ անհրաժեշտ է նաեւ համակարգել, մենք մեր աշխատակազմով հետևալ նախաձեռնությունն ենք արել, ես խոսել եմ BMO-ի եւ MAK-ի մազծ գրասենյակների ղեկավարների հետ, եւ շատ արագ մեկ օրվա մեջ պարետի հիմնական որոշումների հիման վրա եւ միջազգային պահանջների հիման վրա կազմել ենք ուղեցույցերի ու թերթիկների շատ, այսպես, տարբերակներ, որը նաեւ օգտակար ու հասանելի մարդկանց համար։ Ուրեմն այսօր արդեն երևի պատրաստ կլինի քրդերեն, եզդիերեն, ասորերեն, պարսկերեն, հնդկերեն, ռուսերեն, անգլերեն տարբերակներով այդ ուղեցույցները եւ հարցերի ձևով, բրայլյան տարբերակով նույնպես այսօր երևի կամ վաղը առավելագույնը պատրաստ կլինի, եւ մենք նաեւ այդ հատուկ դպրոցի Նիկողաս Տիգրանյանի անվան կամ նաեւ քույրերի միավորման միջոցով նախնական պայմանավորվածություն արդեն ունենք որոշակի ձեռք բերած, այդ տարածելու հարցում իրենք որպես իրենց եղանակներով անեն, եւ նաեւ ուզում էի նշել, որ մեր կայքը մենք արագ նաև նույնպես հիմա կատարելագործում ենք ձայնային ու լուսային, լուսաձայնային հարմարեցումներով, է ուղեկցվում են տեքստերը ընթերցումներով նաև, եւ դրանից ուզում էի սկզում, որ դուք ասեցիք հեռուստաընկերություններով տարածելու, նույնպես մենք էլ երևի խնդրենք աջակցություն, կառավարության աջակցությունը նաև մեր հեռուստատեսության կամ լրատվամիջոցների, որպեսի լայն տարածվի նաև այս տեղեկատվական թերթիկները, հատուկ կարիքներ ունեցող կամ հաշմանդամություն ունեցող անձանց և մեր ազգային փոքրամասնությունների հետ կապված։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մեր նիստի դրմբաց մասը ավարտվեց։